Ծնած եմ Հալեբ 1986 թվականի դեկտեմբեր ամսին։ Ծնողս Փնիկ Հալեբ են եղած են։ Այդտեղ ապրած ենք, այդտեղ հայկական դպրոց ավարտած եմ։ 4 տարի ուսանած եմ հայագիտություն։ Ամուսնացած եմ Հալեբի մեջ, ամուսինս Վարանդ Փրուտյան, նույնպես հալեբահայ եմ։ Արդեն կազմած ենք ընտանիք, ունենք 1 երեխա, աղջիկ Զավակ, Փարդի։ Հալեբի մեջ չէի աշխատիր, բայց ամուսինս որպես լուսանկարիչ աշխատեր և որպես երաժիշտ ռեստորաններում մեջ կնվագեր և ելույթներում կմասնակցեր։ Գիտեք, Հալեբի մեջ մեր քաղուտը որպես երաժշտական մշակութային առումով շատ հարուստ և ջող համայնք եղած է։ Այդտեղ մենք շատ լավ էր մեր ապրուստը, շատ լավ որպես հայեր, մենք հանգիստ կապրեինք այդտեղ, ոչ մի նեղություն չէին դար մեզի, բայց ուղղակի այս քաղաքական ծանր պայմանները ստիպեց, որ մենք լքենք մեր դունու տեղը ուղղակի։ Ես, ամուսինս, մեր երեխան և կեսուրս եկանք էստեղ, մեր հայրենիք Հայաստան, 6 ամիս արդեն էստեղ ենք։ Գիտեք, քաղաքի վատ պայմանները այնպես փերավ, որ մենք լքեցինք մեր դունու տեղը և ծրվեցանք, բայց լավ առումով, որ մենք ունենք հայրենիք, որ Աբաստան եղավ մեզի։ Այսկիսպ անշուշտ շատ ծանր պայմանները անցանք, շատ դժվարությամբ, քործ փնտրելու առումով, ծրությամբ չեղավ, ինչպես ցանկացած որ երկրում որ գնաս, նույն տեսակ ծանր պայմանները կանցնինք, բայց մեր հայրենիքի մեջ անշուշտ իհարկե որ մենք լեզվի հանդեպ դժվարություններ չունեցանք, մեր մշակույթը արդեն մենք Սուրիայի մեջ ալ նույնպես ունենք մեր մշակույթը, մեր ակումբները, օդար չէր մեզի համար հայրենիքը, մենք Սուրիայի մեջ ալ մեր հայրենիքի նման կապրեինք արդեն, որպես քործ, քործի առումով ամուսինս դեռևս մշտական քործ չգտավ, ուղղակի Թուրսի երկիրներեն եկած հրավերներով կգնա երաժշտական քործով, դան մեջ կաշխատի որպես ֆոտո դիզայներ, բայց որ մշտական քործ ունենա, շատ ավելի լավ պայմաններում մեջ կապրինք այստեղ, գիտեք այստեղ դժվար է դան վարձկը և այլն, իսկ ես արդեն կաշխատիմ Սպիրկի նախարարության ջամփով կտած եմ քործ, լեսոն անգերության մեջ կաշխատիմ որպես խորհրդատու վաճառողուհի, դնորենները շատ լավ ընդունեցին ինձ, շատ չերմ ընդունելությամբ, արդեն հարմարված եմ կործիս, իմ հետ աշխատող կոլեկտիվն են շատ լավ են, ուղղակի հարմարված եմ, մեր երեխան արդեն մանկաբարձեց գերթա, լեզվի դժվարություն ընդհանրապես չունեցավ, գիտեք որպես հայրենիք ինքը շատ լավա, որպես մեր համար գարոդ էր, չէ հայրենիքը, միշտ մենք ուզում էինք մեր հայրենիքը կալ դեսնե, երազ էր մեզ համար, առաջին անգամ ենք հայրենիքի մեջ,